Բարև բոլորին։ Այսօր կգործենք այս հետաքրքիր նախշը հելունով, որով կարող եք գործել պայուսակ մանկական անկողին նաև ծածկոց։ Բավականին հետաքրքիր է, այստեղ եթե այսպես նայում եք։ Պայուսակի համար շատ գեղեցիկ է։ Եթե վամասն էլ այսպես ենք ավելի ուղիղ։ Նախշը բաղկացած է 5 օղակից, գումարած 3։ Հավաքում ենք 5-ի բաժանվող թիվ։ Գործել եմ ես 2.5 համարի հելունով, թելս բավականին հաստ էր։ Հարկավոր չէ շատ բարակ թելով գործել, որովհետև ինքը շատ նուրբ կլինի, դրա համար սա պայուսակների համար շատ հարմար է։ Եվ սկսնակների համար այդքան էլ խորուրդ չեմ տա, եթե ցանկանում եք ի վերջո գործել, պետք է գոնե դանդաղեցնեք։ Մի քիչ որովհետև խուճուճ բաներ կան։ Երեք, չորս, հինգ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, և երեք, մեկ, երկու, երեք։ Եվ հաջորդ, երկրորդ օղակից գործում ենք ամբողջ մեկ շարքը ոչ թելով սյուներ։ Եվ վերջինը։ Բարձրանում ենք 3 օղակ, 1, 2, 3, սա չենք հաշվում, 1, 2, հա, այստեղ 2, երրորդից գործում ենք առաջինը առաջին թելից, 2-ը միասին և փակում ենք։ Նույն անցքից պետք է գործենք 5 հատ, առաջինից, երկրորդից և փակում ենք։ Առաջինը, երկրորդից, չորս և վերջինը, ահա, ստացանք եսպես։ Հաշվում ենք 1, 2, 3, 4 և 5-րդից գործում ենք ևս 5 նույն սյուներից։ Սա 2 թելով սյուն ասել չի լինի, որովհետև սա 2 թելով չի, պարզապես թելով սյունը դարձնում ենք 2 շարք։ Նույն անցքից ևս 1, 2 և փակում ենք։ Գործում ենք 5 հատ, 5 օղակ, 5 սյուն, 4 և 5։ Կրկին հաշվում ենք 1, 2, 3, 4, 5-րդից, մեկ, երկու և փակում ենք։ Երեք, չորս, հինգ։ Եանք մի քիչ ոնց որ բոյով են լինում։ Եվ այստեղ մնացել է երեքը, մեկ, երկու և այստեղ երրորդից գործում ենք թելով սյուն, 1 օղակ և պտտեցնում ենք։ Հիմա դժվարությունը ինչումն է կայանում, որ ասում եմ սկսնակների համար այդքան էլ հարմար չէ, չնայած եթե արդեն իսկ սկսել եք վարժ գործել, հնարավոր է ստացվեն։ Եվ պտտեցնում ենք առանց թել, վերցնում ենք առաջինը, նեք մեր գործվածքը այսպես, հա, առաջինն ենք վերցնում և գործում ենք 1, 2, 3,
Եվ 4 ոչ թե լովսյուն, դեռ մենք հետադարձում ենք, հա, հաջորդ 30 ենք։ Եվ այս մյուս վերջին սյունն ենք վերցնում եւ գործում ենք 1 ոչ թե լովսյուն, 2 3 եւ 4 ուղում ենք։ Նայեք, սա մնաց ետևում։ Շարունակում ենք գործելը այստեղ։ Ընդհանրապես գործում ենք 5 ոչ թե լովսյուն, 2 3 4 եւ 5 գրկին։ Պտտեցնում ենք, առաջինը վերցնում ենք, գործում ենք 4 ոչ թե լովսյուն եւ հետո հասնում ենք այս մյուս, այս 5-րդին, այսպես ասած։ Գրկին գործում ենք 1 2 3 4 ոչ թե լովսյուն, ահա մնացին այս անկետում։ Ձեր դիմացից գործում ենք ետևի համար։ Եվ այստեղ ունենք 3 օղակներ, ընդհանրապես այստեղ գործում ենք ոչ թե լովսյուն։ Բարձրանում ենք 3 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, ահա։ Ինչ ենք ստացել։ Այստեղ մնացել է 3 թելովսյուն։ Մեջտեղից գործում ենք 5 այս 2 թելանի գործվածքները, չգիտեմ արսա ինչպես է կոչվում։ Եվ այստեղ ունենք կրկին 5, չէ, այստեղ վերևը գործել ենք ոչ թե լովսյուներ, այստեղից այստեղ գրկին 1, 2, 3, 4, 5 ունենք, նայք, մեջտեղից, երորդից, այստեղից 1, 2, 3, գրկին գործում ենք նույն այդ սյուները, 5 հատ, 1 անցքից, շարունակում ենք, այստեղ ունենք 3-ը, մեջտեղից, այստեղ 1, 2, 3, այստեղ մեջտեղից, նույն գործողությունն ենք անում։ Երեք, չորս և հինգ։ Հելենք վերցնում եւ այստեղից այստեղ մենք գործել ենք 1 ոչ թե լովսյուն եւ այստեղ գործում ենք 1 թե լովսյուն, 1 օղակ պտտեցնում ենք աշխատանքը։ Հիմա արդեն ոնց որ պետք է խաչաձև ենք իրեն, մենք նախորդում գործեցինք ետևից, հիմա պետք է ընդհանրապես գործենք, առաջինը անպայման գործում եք եւ շարունակում եք այստեղ 5 հատը, 1 2 3 4 5 ոչ թե լովսյուներ եւ արդեն մեջտեղից անցնում ենք հետեւ, վերցնում ենք առաջինը, նայեք այստեղ 5 հատ կա, վերցնում ենք առաջինը և գործում ենք 1 2 3 4 ոչ թե լովսյուն և գալիս ենք այստեղ այս վերջին 1 2 3
Եվ 4. Հակրկին մեր գործվածքը մնաց ետևում։ Եվ արդեն այս մնացածը ամբողջը գործում ենք ոչ թելով սյուներ։ 1, 2, 3, 4, 5 եւ այստեղ վերջինը չենք մոռանում։ Ահա։ Բարձրանում ենք 3 օղակ եւ նորից անում ենք նույն գործողությունը։ Գրկին այստեղ աչքաչափով էլ անգամ սա առաջինն է, 1, 2, 3, 4, 5, այստեղից մեջտեղը։ Այս նախշը մի քիչ ավելի հմուտ գործողների համար է, ով որ արդեն պատկերացումով է գործում, ոչ թե հաշվարկներով եւ սխալմունքներով, որ ինքը բավականին հաշվարկ է պահանջում։ 4 եւ 5 եւ այստեղ 3 սյուն ունենք մեջտեղից, 1, 2, 3, 4, 5. Շառնակում ենք այստեղ։ Նայեք, այստեղ ինքը արդեն ավարտվում է եւ սկսվում է այստեղ։ Այլ ավարտվում, մնում է մեջտեղում 1, 2, 3, 4, 5, այստեղ մեջտեղից գործում ենք։ Երորդից, հա, այդպես ասեմ։ 1, 2, 3, 4, 5 եւ արդեն այստեղ ամրացնում ենք։ Ահա, այս գործվածքից հետո արդեն անցնում ենք առաջինը, ինչպես որ կար։ Մեկ հատ անեմ։ Չարժան ընդհատ շառնակել։ Մեկ օղակ պտտեցնում ենք, նայեք, հետևամասը ոչինչ չկա, որովհետև մենք աշխատում ենք ետևից դիմաց։ Ահա, վերցնում ենք առաջինը եւ գործում ենք 1, 2, 3, 4։ Եվ այստեղ այս մյուսը 1, 2, 3, 4։ Ահա, եւ արդեն ուղում ենք սա, սկսում ենք գործել սրանց վրա ոչ թելով սյուներ։ 1, 2, 3, 4, 5։ Պտտեցնում ենք, առաջինը վերցնում ենք, ոնց որ գործում ենք առաջինն ու վերջինը, մեջտեղի 3-ը մնում է։ 2, 3, 4, վերցնում ենք սա։ Բավականին հետաքրքիր պայուսակներ կլինեն, եթե օրինակ թեկուզ ինչ որ որևիցե դետալ հատված այսպես գործեք։ Եվ վերջում սա այստեղից մեկ ոչ թելով օղակ է սյուն։ Ահա, ոնց որ ետևից գործում ենք առաջին, դիմացինի համար, հա, եւ այսպես տանում ենք հետաքրքիր պատկեր։ Ցանկացողները նաեւ այստեղ ասեմ, որ կարող եք այստեղ էլ վերջում անել այս վերջին, ինչ որ հետաքրքիր ստանալու համար։ Այսպես։ Դե առհասարակ նախշի ձևը այսպես, հա, մնացած արդեն ձեզ եմ թողնում։ Ինքը բավականին հետաքրքիր է, իրականում ավելի շքեղ է երևում։ Այսքան այսօր։ Մի մոռացեք նաև լայքել, սիրելիներս։ Նաև մի համաչեք, մեկնաբանություն եք գրեք։ Այսքանը։ Մինչ հաջորդ տեսանյութ։